Bharat is Barakamnet. Եթերում նորից Գդիկ շոուն է։ Այսքան ասում ենք, այս անտեր կորոնավիրուսին չանադառնանք Չիլին։ Մի խոսքով, անցանք առաջ։ Ժողովուրդ, ես են միակ դեպքն է, որ ոչ մի բան չանելով ու դիվանին պառկած պիտի աշխարհը փրկենք։ Ահ, Նիկոլն այնքան ասաց, հանգիստ նստեք տեղներդ, մինչև սաղ աշխարհը հանգիստ նստելա տեղը։ Արա դե օին ազգ ենք էլի, արա մի ամիս փողոցը փագինք, Սերժը գնաց, մի ամիս տունը մնանք, էս կորոնավիրուսը կգնա։ Ուշադրություն, զգուշ մնացեք, դռները փակ պահեք, Եհովայի մկանները կորսի են, որ սաղը տունն եք։ Ուշադրություն, Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսից մահացած մեկ դեպք, Վարքս AM։ Ասմա կորոնավիրուսի գիշերը ուզեցել է մտնի Ղարաբաղ, այն մինի վրա տրաքել է։ Հա, հուսով ենք, որ չինացիները կսահմանափակվեն COVID-19-ով։ Ու չեն թողարկել COVID-19+-ը։ Ասմա իսկական ընկերուհի պահելու վախտն է էլի։ Խի ախպեր, արա դե ժամանցի սախտերը փակա, փողա, որ պտի խնայես, ախպերես։ Շները շոկի մեջ են, բոլոր մարդիկ նամորդնիկներով են ման գալիս։ Գագիկ Սուրենյանը հաղորդեց, որ այս տարի պառավի ուլերը չեն լինելու, որովհետև պառավը ինքնա մեկուսացվել է։ Դենո, օրինակ տենց, վարակիչին չի վանդություններ գիտես։ Ախպեր դե օրինակ, սպիդ, կովիդ, արա հա հետ ես ասում, ասումա, 1.3 միլիարդանոց ընդկաստանում, ընդամենը 155 վարակված կա։ Արա կամ իրանք իրանցից տեղյակ չեն նատուրի, կամ էլ կովի մեզը իրոք բուժիչ է։ Ադե ասումա չէ, կովիդ, կովիդ, ախպեր, կովի գրիպ, որոծի ասումա, օցի կծածը օցի թույնով են բուժում։ Աշխատող տարբերակը, աշխատող տարբերակը։ Զուգարանի թուղթ արտադրող ընկերությունը հայտարարել է, որ շուտով ինքը կարա գնի Google, Facebook և Apple ընկերությունները։ Համարոտ անցնենք online դասերին։ Wi-Fi չունեցողները այս տարի կմնան նույն դասարանում։ Արմենչիկն ասում է, որ արդեն մի շաբաթ է online դաս են անում, գիշեր ցերեկ, գիտեք խի, որովհետև իրանց դասատուն չգիտի վիդեո չաթը անջատելու ձևը։ Սմա մաթեմատիկայի online դասից հետո մեր մաթեմատիկայի դասատուն ու պապան։ Երեխեն օրը ասում է, պապ, բխմած գայլին ինչ են ասում, ասում է, ալկոգել, բալես։ Ասմա պապ են ռաֆուսանվել է կարթացի պրծա, բա հիմա ինչ անեմ, ասմա բալես են վարդանանք երկու հատ օրը դիր արտագրի էլի։ Ասմա հետա մի կեր ժամ էլ անցնի, գնամ զալ երեխեքին դպրոցից բերեմ։ Հայտարարություն, եթե մի քիչ էլ երկար դպրոցները փակ մնան, ծնողները ավելի շուտ կգտնեն պատվաստանյութը, քան գիտնականները։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հուսով եմ տնեցիքի հետ յոլա եք գնում։ Ասում եմ, մեր տնեցիք որընձի խանութ են ուղարկում, ես ինձ Հունան Ավետիսյան եմ ազգում։ Երկու ընկեր խոսում են, ես մեկը մեկին ասում, այ ցավը տանեմ, չէ ընկեր ջան, արա ինչ տմփեսա, ինչ բան, պրոստ եկաներո ճստուն կառանցին հայտարարեցին։ Ասում է, երբ որ կնոջս խնդրեցի, որ ես գիշեր առանց դիմակների քնենք, պարզվեց հարևանի կնիկն արա։ Սիլվա Հակոբյանի կոչը հայ ժողովրդին։ Ամեն օր պետք է լվանան ձեռքերը, հետո ոտքերը, հետո կոնքերը, ծապ, ծապ, ծապ։ Վերջի ժամանակահատվածներում գոյություն ունի մի հատ կախարդական խոսք, որդ խոսքը ասելուց բոլորը քեզնից ուխոդ են ելնում, վախում են քեզանից։ Այդ գիտեք էդ որ խոսքն է, որ ասում ես, ես կորոնավիրուս եմ։ Ինչ է նշանակում կորոնա բառը ի սկզբանե։
Veți sau v-ați un veț? Gelez cu cea sırahner nu varsa viranosnele paken. Sireli taganer, usov em. Nek amis, amis u kesiz. Nek sıranel kedimanank. Ու հիմա եկեք մի պահ պատկերացնենք այն տղամարդկանց վիճակը, ովքեր տարիներով խոստացել են, թե թող մնա պարա պլնեմ մի օր կսարքեմ այդ անտերը էլի։ Ինչպես նաև ցավակցական ուղերձ են քղում այն բոլոր փեսաներին և այն բոլոր զոհքանշտերին, ովքեր իրար հետ են մեկուսացվել։ Ամուսինը գնաց բժշկի, իսկ բժիշկը նրան խորհուրդ տվեց, որ ինքնամեկուսացվի և առաջարկեց երկու տարբերակ. Ա տարբերակ. Ինքնամեկուսացվի կնոջ և երեխաների հետ և Բ տարբերակ. Տղամարդը ընտրեց միանգամից Բ տարբերակը. Եվ մի բան էլ վերջում, այն խեղճ գյուղացիները քաշվան արա, ում զուգարանը դուրսնա, սաղ օրը պտի թերթիկ լրացնեն. Ինչ թերթիկ արա Եվ կոչ ենք անում բոլորին, որ վերադառնան հին ժամանակները, ավելի շատ կտրվեն ինտերնետից ու թերթ կարդան, որովհետև թերթը, ինչպես հին ժամանակներում, կարա ծառայի նաև զուգարանի թուղթ։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Առողջություն բոլորիդ։